Ողջույն, ես Լիա Հակոբյանն եմ, Excelist ակումբի ներկայացուցիչ։ Համացանցում Excelist-ը ներկայացված է Excelist Demo կայքի, Excel դասընթացներ Facebook-յան էջի, Excelist Club Facebook-յան խմբի, MS Excel YouTube-յան ալիքի, Excelist Club Telegram-յան ալիքի և թվային սերունդ նախագծի տեսքով։ Նախորդ հոլովակում մենք խոսեցինք Analysis ToolPak-ից, կովարիացիա գործիքից, ինչպես նաև վերջում ստացանք կոռելացիան, ավելի պատկերավոր ցույց տալու համար երկու պատահական մեծությունների միջև ստոխաստիկ կախվածության աստիճանը։ Այժմ քննարկենք կոռելացիան ավելի մանրամասն։ Հասկանանք ինչ է կոռելացիան, ինչ է ցույց տալիս կոռելացիայի գործեքիցը, ինչպես է հաշվարկվում, այնուհետև պրակտիկ օրինակով դիտարկենք կոռելացիայի ստացումը Analysis ToolPak-ի միջոցով։ Վիճակագրության մեջ կոռելացիան կամ կոռելացիոն կախվածությունը պատահական մեծությունների փոխկապակցվածության երևույթն է, որի դեպքում մեկի փոփոխությունը ազդում է մյուսի վրա։ Վերհիշենք կովարիացիան, այնուհետև անցնենք կոռելացիային։ Կովարիացիան ցույց էր տալիս երկու պատահական կապերի միջև վիճակագրական կապը և հաշվարկվում էր որպես երկու պատահական մեծությունների աճերի արտադրյալի միջին մեծություն։ Կովարիացիայի մեծությունը հեշտ չէ մեկնաբանել, քանի որ այն նորմալացված չէ և հետևաբար կախված է փոփոխականների մեծությունից։ Այն կարող է լինել մինուս անվերցությունից պլյուս անվերցություն միջակայքում։ Ի տարբերություն կովարիացիայի, կոռելացիայի գործակիցը ընկած է մինուս 1-ից 1 միջակայքում։ Կոռելացիայի գործակիցը կոռելացիայի առկայության չափման միավորն է։ Կովարիացիայի դեպքում չենք կարող համեմատել տարբեր գործակիցների ազդեցության չափը տվյալ գործոնի վրա և ասել արդյոք այն մեծ է, թե փոքր, քանի որ գործակիցները նորմալացված չեն և չունեն նույն չափման սանդղակը։ Օրինակ, մեկ սենյակի ավելացումը տան գնի վրա կարող է ազդել 200,000 դրամով, կենտրոնից մեկական կիլոմետրով հեռացումը 60,000 դրամով, իսկ մակերեսի 1 քառակուսի մետրով ավելացումը 5,000 դրամով։ Ըստ այդմ, նրանց կովարիացիան իրենց մեծությամբ տարբեր տատանման միջակայքերում է։ Կոռելացիայի դեպքում արդեն իսկ կարելի է տեսանելի ձևով հասկանալ գործակիցների նշանակալի ազդեցությունը տվյալ գործոնի վրա, քանի որ գործակիցը բերվում է մինուս 1-ից 1 միջակայքի։ 1-ին կամ մինուս 1-ին մոտ արժեքները մատնացույց են անում ուժեղ կախվածություն երկու տարբեր փոփոխականների միջև, իսկ 0-ին մոտ արժեքները ցույց են տալիս թույլ կախվածություն։ Բացասական գործակիցը ցույց է տալիս հակառակ ուղղվածությամբ կախվածություն, այսինքն, մեկ փոփոխականի ավելացումը որոշակի միավորով բերում է մյուս փոփոխականի նվազմանը և հակառակը։ Դրական գործակիցը ցույց է տալիս նույն ուղղվածությամբ կախվածություն, այսինքն, մեկ փոփոխականի ավելացումը բերում է մյուս փոփոխականի ավելացմանը։ Այսպիսով, կոռելացիայի գործակիցը մատնանշում է երկու փոփոխականների միջև փոփոխության ուղղության փոխկապակցվածությունը և փոխազդեցության նշանակալիությունը։ Բարձր կոռելացիայի գործակցի առկայությունը դեռևս չի նշանակում գործոնների պատճառահետևանքային կապ կամ փոխկապակցվածություն։ Այդպիսի կապի համար դեռևս անհրաժեշտ է իրականացնել մի շարք այլ թեստեր։ Այդ կախվածությունը կարող է լինել պատահական, վիճակագրորեն կամ անուղղակի։ Հայտնի օրինակներ են պաղպաղակի սպառման, ծավալների և անտառային հրդեհների ավելացման օրինակը, կինոյում կոնկրետ դերասանի խաղալը և ավտովթարների քանակի ավելացումը և այլն։ Սրանք կոչվում են կեղծ կոռելացիաներ։ Վիճակագրության մեջ կոռելացիայի գործակցի հաշվարկման տարբեր տարատեսակներ կան։ Ստանդարտ ձևերն են Պիրսոնի կոռելացիայի գործակիցը, Սպիրմանի կոռելացիայի գործակիցը և Կենդալի կոռելացիայի գործակիցը։ Պիրսոնի կոռելացիայի գործակիցը չափում է գծային հարաբերակցությունը x և y երկու պատահական փոփոխականների միջև։ Կենդալի գործակիցը ռանգային է և կիրառվում է վարիացիոն շարքերի դեպքում։ Այն չափում է պատահական փոփոխականների միջև գծային հարաբերակցությունը ռանգերով, այսինքն օգտագործում են ոչ թե թվային արժեքներ, այլ դրանց համապատասխանող վարիացիոն շարքերի ռանգերը։ Սպիրմանի կոռելացիայի գործակիցը նույնպես ռանգային է։ Հաճախ Սպիրմանի գործակիցը մեծությամբ ավելի մեծ է լինում, քան Կենդալի գործակիցը, որը գալիս է հաշվարկման ձևերի խստությունից։ Պատկերված գրաֆիկներում նկատելի է կոռելացիայի գործակցի փոփոխությունը տվյալների տարբեր ցրվածության և ուղղությունների դեպքում։ Նշեմ նաև, որ կոռելացիայի գործակիցը սիմետրիկության հատկություն ունի, այսինքն x և y պատահական մեծությունների կոռելացիան համարժեք է y և x մեծությունների կոռելացիայի գործակցին։ Տարատեսակներից մենք կդիտարկենք միայն Պիրսոնի կոռելացիայի գործակիցը։ Արդեն իսկ տեսանք Պիրսոնի կոռելացիայի գործակցի հաշվարկման ընդարձակ բանաձևերը։ Հակիրճ բանաձևերը դիտարկելով տեսնում ենք, որ կոռելացիայի գործակցի հաշվարկը կատարվում է հետևյալ կերպ։
Տվյալների միջև կովարիացիան բաժանվում է տվյալների վարիացիաների արտադրյալի քառակուսի արմատին։ Երկրորդ բանաձևում սիգմա x-ը և սիգմա y-ը համապատասխանաբար x և y պատահական մեծությունների միջին քառակուսային շեղումներն են։ Հաշվարկենք տվյալների կոռելացիան տների գների և կենտրոնից հեռավորության միջև օրինակով։ Հիշեցնեմ, որ կովարիացիա և վարիացիայի հաշվարկման մեջ x-ին, y-ին համապատասխանաբար յուրաքանչյուր դիտարկումներն են, x գծիկը, y գծիկը, նրանց թվաբանական միջինները, իսկ n-ը դիտարկումների քանակը, տվյալ դեպքում այն 5 է։ Նախ անհրաժեշտ է հաշվարկել տների գների և կենտրոնից հեռավորության միջև կովարիացիան, ինչպես նաև յուրաքանչյուրի վարիացիան։ Տեսնում ենք, որ թվաբանական միջինները համապատասխանաբար կազմում են 10 և 5։ Կովարիացիայի հաշվարկի համար յուրաքանչյուր դիտարկումից հանում ենք նրա թվաբանական միջինը, բազմապատկում ենք իրար և ստանում ենք նրանց գումարը։ Գումարը բաժանում ենք դիտարկումների քանակին, տվյալ դեպքում 5-ի, և ստանում ենք մեր կովարիացիան -8,8։ Վարիացիայի հաշվարկի համար յուրաքանչյուր դիտարկումից հանում ենք նրա թվաբանական միջինը, քառակուսի ենք բարձրացնում և գումարում ենք իրար։ Գումարը բաժանում ենք դիտարկումների քանակին, այսինքն 5-ի, և ստանում ենք մեր վարիացիաները 17,2 և 6։ Այժմ կարող ենք հաշվարկել կոռելացիայի գործեկիցը, որի դեպքում կովարիացիան բաժանվում է քառակուսի արմատ վարիացիաների արտադրյալին, տվյալ դեպքում -8,8 բաժանած արմատ 17,2 բազմապատկած 6-ի, և ստանում ենք մեր կոռելացիայի գործեկիցը -0,86, այն բացասական է և ցույց է տալիս ուժեղ կախվածություն։ Այժմ հաշվարկենք կոռելացիայի գործեկիցը Analysis ToolPak-ի միջոցով։ Հիշեցնենք, որ Analysis ToolPak-ը տվյալների վերլուծության համար գործիքակազմ էր, որը դիֆոլտով ակտիվացված չէր։ Այն ակտիվացնելու համար գնում ենք File բաժին, Options, Add-ins, սեղմում ենք Go հրամանը, ընտրում ենք Analysis ToolPak և OK։ Data բաժնում վերևի աջ անկյունում հայտնվում էր Data Analysis ToolPak-ը։ Բացում ենք և ընտրում ենք Correlation գործիքը։ Սեղմում ենք OK, բացվում է մի պատահան։ Input range-ում տալիս ենք այն տվյալները, որոնք ցանկանում ենք վերլուծել, նշում ենք նաև Labels in the first row, որը նշանակում է, որ առաջին տողում ոչ թե թվեր են, այլ պիտակներ, և Output range-ում տալիս ենք այն բջիջները, որտեղ ցանկանում ենք տեսնել արդյունք։ Սեղմում ենք OK և ստանում ենք մեր կոռելացիայի գործեկիցը տների գների և կենտրոնից հեռավորության միջև։ Տեսնում ենք, որ տվյալ դեպքում այն -0,86 է։ Եկեք դիտարկենք կոռելացիայի հաշվարկը պրակտիկ օրինակով։ Այս տվյալները վերցրած են Kaggle.com կայքից Datasets բաժնից։ Տվյալները ներկայացնում են գինու որակի տվյալներ և պարունակում են 1600 դիտարկումներ։ Այն բաղկացած է հետևյալ տվյալներից՝ գինու որակ, բաղադրություն, ալկոհոլի քանակ, թթուների քանակ, շաքարի քանակ և այլ տվյալներ։ Հաշվարկենք կոռելացիան մեզ ծանոթ ձևերով։ Գնում ենք Data Analysis բաժին, ընտրում ենք Correlation, տալիս ենք Input Range-ը, այս անգամ արդյունքը կարտատպենք նոր worksheet-ում, կարող ենք նաև արտատպել նոր workbook-ում։ Սեղմում ենք OK հրամանը, և մենք ստանում ենք կոռելացիայի գործակիցները բոլոր գործոնների միջև։ Սակայն մեզ ավելի շատ հետաքրքրում է, թե որակի վրա ավելի շատ որ գործոններն են ազդել և ունեն մեծ նշանակալիություն։ Ավելի տեսանելի լինելու համար մենք կօգտվենք գունային լուծումից, այսինքն heatmap-ից։ Դա անելու համար նախ ընտրում ենք այն տվյալները, որոնց համար ցանկանում ենք ստանալ, գնում ենք Home, Conditional Formatting, Color Scales և ընտրում ենք գունային այն լուծումները, որոնք մեզ հարմար են։ Ես կընտրեմ առաջինը։ Ուսումնասիրելով գինու որակի և այլ գործոնների միջև կոռելացիայի գործակիցները, մենք նկատում ենք, որ այն ամենաբարձրն է ալկոհոլի դեպքում, այսինքն ալկոհոլի քանակը նշանակալի գործոն է գինու որակի համար և ամենաշատ ազդեցությունը ունի որակի փոփոխության վրա։
Նկատում ենք նաև, որ կան որոշակի գործոններ, որոնք ունեն բացասական կոռելացիա գինու որակի հետ, այսինքն դրանց ավելացումը նվազեցնելու է գինու որակը որոշակի չափով։ Այսօրվա համար այսքանը, շնորհակալություն ուշադրության համար։